Վարչապետ Նիկոլ Փաշինյանը երկօրյա աշխատանքային այցով ժամանել է Ռուսաստանի Դաշնություն Սանկտպետերբուրգ։ Վարչապետն այսօր կմասնակցի Եվրասիական տնտեսական բարձրագույն խորհրդի նիստին, իսկ դեկտեմբերի 26-ին ԱՊՕ ոչ պաշտոնական գագաթնաժողովին։ Հիշեցնենք, որ Սանկտպետերբուրգում ԵԱՏՄ գագաթնաժողովին Հայաստանը ստանձնելու է ԵԱՏՄ նախագահությունը։ Մեդիահաբը 2 ամիս առաջ գրել էր Հադրութի Մխիթար Օհանջանյանի մասին, ով աշխատանքից վերադառնալիս ձերբակալվել էր։ Մեդիահաբը կապ էր հաստատել Մխիթարի մոր Լիլիթ Մեսրոպյանի հետ, որը հաստատել էր նախնական 2 ամսով կալանք էր կիրառվել որդու նկատմամբ։ Ժամկետը լրանալու էր դեկտեմբերի 31-ին։ Մեդիահաբի հետերույցում այսօր Մխիթարի մայրը տեղեկացրեց, որ որդու կալանքն ավելացվել է 3 ամսով, ըստ մեր զրուցակցի նա պետք է ազատ արձակվի մարտի 8-ին։ Այսպիսով իշխանությունը շարունակում է հետապնդել արցախցիներին, ովքեր սեպտեմբերի 19-ին հանրապետության հրապարակ ներկայ են եղել բողոքի ակցիային։ Մոտ 800 բեռնատար ռուսական կողմում, 150 բեռնատար Վրաստանի տարածքում, ինչ իրավիճակ է Լարսում։ Բեռները նորմալ ձևակերպվում են, եթե խախտում չեն ունենում, ոչ մի խնդիր չի առաջանում այս պահին։ Այսքան ժամանակ կարանտինային վիրուսներ էին հայտնաբերվում, մեքենաները հետ էին ուղարկվում, հետո մեր ՍԱՏՄ-ի հետ պայմանավորվեցին հետագա աշխատանքի ձևը, ուղղությունը և սկսեցին աշխատել արդեն։ Այս մասին այսօր մեդիաբի զրույցում ասաց Վերին Լարսի անցակետում Հայաստանի Հանրապետության մաքսային կցորդ Վահան Հակոբյանը, անդրադառնալով վերջերս առաջացած խնդրին, թե ինչպիսին էր Վերին Լարսի անցակետում ռուսական կողմը հայկական բեռնատարները հետ ուղարկում, պատճառաբանելով ֆիտոսանիտարիայի ստուգումների արդյունքներով հայտնաբերված խախտումները։ Երևանը ստացել է խաղաղության պայմանագրի նախագծի շուրջ Բաքվի նոր առաջարկները։ Այս մասին մեդիաբի զրույցում ասաց Հայաստանի արտաքին գործերի նախարարության մամուլի քարտուղար Անի Բադալյանը։ Հիշեցնենք, Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Բայրամովը հայտնել էր, որ Բաքուն Հայաստանին է փոխանցել խաղաղության պայմանագրի շուրջ առաջարկությունների նոր փաթեթ։ Նա նաև նշել էր, որ խաղաղության պայմանագիրը չի նշանակում բոլոր հարցերի 100%-անոց լուծում։